Не в войне! Не в войне! Не в войне! Не в войне! Санта-Моника քաղաքում ի աջակցություն Ուկրաինայի և հիշատակ Ալեքսեյ Նավալնիի հավաքվել էին Լոս Անջելեսում բնակվող ռուսական համայնքի ներկայացուցիչները։ Վերջիններս սկում են ընդդիմության առաջնորդ Ալեքսեյ Նավալնիի մահը և վստահեցնում, որ շարունակելու են հանուն արդարության և ժողովրդավարական արժեքների հաստատման նրա պայքարը։ Ինչպես տեսնում եք, մենք Ռուսաստանի քաղաքացիներ ենք և եկել ենք ասելու, որ մենք դեմ ենք Պուտինին և նրա վարած արյունալի պատերազմին։ Պուտինը մարդկությանը մեջ վտանգ է սպառնում։ Ռուսաստանը կարող է ազատ լինել միայն առանց Պուտինի։ Который проводит государство Россия. Մենք տեղափոխվել ենք Միացյալ Նահանգների մշտական բնակության, որովհետև դեմ ենք Ռուսաստանի նախագահի վարած քաղաքականությանը։ Մենք չենք ցանկանում պատերազմ, մեծ թվով հարազատներ և ընկերներ ենք արդեն կորցրել։ Բավական է, աշխարհը պետք է պատժի նրան, նա ոչ մի կերպ չի կարող լրացնել քաղաքագիրտ աշխարհին։ Ալեքսեյ Նավալնի մեզ համար հերոս էր, մենք սգում ենք նրա մահը, նա մահացավ հանուն ազատության պայքարին։ Ալեքսեյ Նավալնի եղել և մնալու էր մեր հերոսն ու առաջնորդը, այսօր զայրույթը խեղդում է ինձ, որքան մարդկային ճակատագրեր պետք է զոհվեն հանուն արդարության հաստատման իրենց պայքարի։ Մենք այսօր կանգնած ենք Ալեքսեյ Նավալնիի ընտանիքի կողքին, խնդրում ենք Ամերիկայի ժողովրդին նախօգնել Ուկրաինային հաղթել պատերազմում, որը Պուտինի իշխանության տապալման ամենամեծ պատիժը կլինի։ В первую очередь помочь Украине победить в этой войне. Արդեն երկու տարի Ուկրաինայի դեմ անարդար պատերազմ է մղում Ռուսաստանը։ Մեր կառավարությունը սպանում է բոլոր նրանց, ովքեր դեմ են իշխանությանը։ Իմ հարազատները Ռուսաստանում են, նրանք ևս ցանկանում են լքել երկիրը։ Բողոքի ցույցի ընթացքում հնչեցին քաղաքական հայացքների համար բանտարկված անձանց նամակները։ Մի հուսահատվեք, մի ընդգծվեք, դժվար ժամանակներ են, եթե ձեզ համար ինչ-որ բան թանկ է, ուրեմն պատրաստ եղեք պայքարելու, մենք չենք զղջում այսօր այստեղ լինելու համար, քանի որ պայքարել ենք հանուն մեր բոլորի ազատ ապագայի։ Ամինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։